jesko jerke vagucem se. Հայկ Դարբինյան, 65 տարեկան, զբաղվում է բիզնեսով, ամուսնացած է։ Ես պատիվնուր է, որ դու ես ուչպել։ Դե, խնդրեց գործեր ուներ, որ եսով մեկից շուտ գնա։ Ես վերջի ես ինչ-որ շուտ ատում գնում, կարող եմ է լուրջ բանապատայել։ Ինչ իմանամ, ես ոչ եմ հարցնելու։ Գրետա Դարբինյան, 63 տարեկան, Հայկի կինն է, չի աշխատում։ Գրետա, Տաթևը 5 տարի արդեն մեր մոտ աշխատում, բավականին լուրջ, աշխատասեր, մարդա, մի հետաքրքրվի, թե ես կարողա իսկապես լուրջ բան կա, ուսը մեր օգնության կարիք տուն։ Լավ, Հայկ ջան։ Մերի Գևորքյան, 22 տարեկան, ամուսնացած չէ, սովորում է համալսարանում։ Ես կբացա։ Հայրդ ես։ Հայրդ։ Ես Դարբինյան Լևոնին և Կարմինին։ Լևոնին։ Հայկ։ Հայրդ չամ սերջ չէ։ Հանցի հանցի առաջ արձ։ Բարի վաղցիկ ճան։ Ինչ ես ուզում։ Ես Դարբինյան Լևոնին և Կարմինին եմ փնտրում։ Լևոնին։ Լևոնը մեր որդին է, Կարինեն էլ հարսը։ Հա, իսկ ես որտեղ կարող եմ նրանց գտնել։ Ապշին ջան, դու մեզ ձեր ես առնում։ Ինչու ես սուղակի ուզում եմ նրանց տեսնեմ։ Լռիր, Լևոն ու Կարինեն արդեն չկան, նրանք մահացել են։ Ավտովը թարից, իսկ հիմա ինձ ասա տեսնեմ, ինչու ես նրանց փնտրում։ Դե, ես նրանց փնտրում եմ, որովհետև ես ձեր թորն եմ։ Ինչ։ Հա, ես ձեր թորն եմ։ Հայկ ես ո՞վ ա։ Ինչ է ուզում, Հայկ լավ չես, Հայկ, օգնիր տանիք նստացնենք, աղջիկ ջան, Հայկ, լավ, տեսնում եմ, որ լավ ես, սկույր չեմ, նստի Հայկ ջան, նստի, Եսրու խմի Հայկ ջան, խմի ցավ տանում, խմի։
Ասում ես դու ով ես? Ես էր թորն եմ. Ով է քեզ ուղարկել? Ինձ ոչ ոք չի ուղարկել. Չսպես, չսպես! Չէ, ես ինքս եմ ձեզ գտել, ավելի ճիշտ ես ուզում էի Լևոնին ու Կարինեին գտնեի, ես չգիտեի, որ նրանք մահացել են. Աղջիկ ջան, արդեն 5 տարի է մեր որդին ու հարսը մահացել են ավտովթարից, նրանք չէին կարող երեխա ունենալու։ Ու հետևաբար մենք թոռել չէին կարող ունենալ։ Բայց ես կամ, ես ձեր թոռն եմ, ես կամ։ Ու քեզ կարող մեր թոռը լինել։ Հոստովանել, որ դու ընդամենը մեզ խափում ես, որ դու եկել ես այստեղ մեզանից փող պոկելու, ասա, որ դու հենց դրա համար ես եկել։ Հանգիստ, Հայք, հանգիստ։ Ենց ձերնից ոչ մի բար պետք չի, ես չեմ ուզում ոչ մի փող։ Այդ միայն հիմա ես այդպես ասում։ Խնդրում եմ, նայեք ես փաստաթղթերը ու ինքներդ որոշեք, ես ձեր թոռն եմ, թե ոչ։ Էդ ուր ես գնում։ Հեռախոսիս համար այդտեղ կա, եթե փոշմանեք, զանգեք ինձ։ Հայք, հիմա ի՞նչ եք անելու։ Ոչ մի բան։ Ոչ մի բան։ Ասա գրետը։ Հայք, ուր ես։ Օֆիսում ինչ է եղել։ Ուզում եմ իմանալ, երբ ես տուն գալու։ Երբ չգիտեմ, ինչի համար ես հարցնում։ Դե, Հայք, այն աղջկա մերի համար եմ զանգել։ Դրա անունը չեմ ուզում լսել։ Հայք, խնդրում եմ, լսիր ինձ։ Ոչինչ չեմ ուզում լսել այդ մասին։ Հայք, այսքան ժամանակ ես քեզանից ոչ մի բան չեմ խնդրել։ Ես մի անգամ լսիր, էլի ինչ եմ խնդրում։ Դու հասկանում ես, թե ինչ ես խնդրում ինձանից։ Դու ուզում ես, որ ես հավատամ մի բանի, ինչ ընդհանրապես չկա։ Հայք, ես քեզ ընդամենը խնդրում եմ, ստուգիր այդ աղջկա ասածները։ Չէ, Գրետա։ Հայք, խնդրում եմ քեզ։ Չէ, Գրետա։ Հայք, ես կորցրել եմ իմ որդուն, ես հույսս կորցրել եմ, այսինքն հույս չունեի էլ, բայց այդ աղջկա գալով մի քիչ հույս եմ պայպայում։ Խնդրում եմ քեզ։ Վերջ, Գրետա, ես անջատում եմ հեռախոսը։ Հայք, առայժմ։ Կարինաց ինձ մոտ։ Գրետա, ասա մեջդ մի պայի, թե չէ հիմա կպայքես։ Հայք, Հայք, մենք չենք կարող սենց ձեռքներս ծալած նստել։ Ինչ ես ուզում, որ անեմ։ Արդեն ասել եմ, ստուգիր, որ համոզված լինենք։ Ինչո՞ւ համոզված լինենք։ Ես չեմ հասկանում, ո՞նց ես նման հիմարությանը փորձում հավատալ։ Լավ ասեցիր, փորձում հավատալ։ Հա, փորձում եմ հավատալ, որովհետև ես կյանքում մենք ոչինչ չունենք։ Այդպես մի ասա։ Ինչ, սխալ են։ Երբեք չես մտածել, որ մեզանից հետո այս հարստությունը ում ա մնալու։ Ինչ ես մտածում։ Էդ արդեն մեզ գերեզման ես իջացնում, հա։ Չէ, գերեզման չեմ իջացնում։ Մեր տղեն
մահացավ առանց մեզ թոր պարգևելու։ Դա որ այդքան բանը գիտես, ինչ ես ինձ ստիպում անել մի բան, որի պատասխան ինձ անձ լավ գիտես։ Այդ աղջիկը Խաբեբայի մեկն է, իմացել է մեր պատմությունը ու ուզում է մեզանից փող պոկի։ Ախր ումից պիտի իմանար։ Ումից, հենց տեկը թևուց Տաթևից։ Հայք, դու քո ասածներին հավատում ես։ Լսի գրետա, եթե Մերի կոչեցյալը գար ու ասել, որ Լևոնի աղջիկն է ինչ-որ մի ուրիշ կնոջից, շատ հնարավոր է, որ ես հավատայի, բայց նա պնդում է, որ Լևոնի ու Կարինեի աղջիկն է, այդ դրան ես չեմ կարող հավատալ, հասկացի՞, չեմ կարող։ Հայք, ես հասկանում եմ, որ դա անհավանական է, բայց… Բայց չկա, այդ աղջիկը ով ասես կարող է լինի, գող, Խաբեբա, վերջապես թմբրամոլ։ Մեր երեխաները ընդամենը մի զավակ են ունեցել, այն էլ… Հայք, ես գիտեմ, որ երեխան ծնվելուց մահացել է, բայց ես ուզում եմ հավատալ դրա, ուզում եմ ինչ-որ մեկը լինի մեր կողքին, Հայք… Անկախ նրանից, որ այդ ինչ-որ մեկը մեզ խաբում է, հա… Հա, Հայք… Չէ, դու լրիվ խելքը թռցրել ես, խելքդ… Հայք, ես այսօր խելքս չեմ կորցրել, ես կորցրի այն ժամանակ, երբ մեր որդին մահացավ, բայց ես ուզում եմ երջանիկ լինել, ես ուզում եմ հավատալ, որ այդ աղջիկը Կարինեի ու Լևոնի աղջիկն է, մեր թոռնա, ու այդ աղջիկը հետաքրքրվել ու գտել է մեզ, այսքան տարիներ հետո։